Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում 2024 թվականի կենտրոնական բանկի գործունեության վերաբերյալ տարեկան հաղորդումը, որը ներառում է երկու փաստաթուղթ։ Առաջինը 2024 թվականի առաջին եռամսյակում հաստատված դրամարկային քաղաքականության ծրագրի հաղորդումն է, և երկրորդը 23 թվականի դրամարկային քաղաքականության ծրագրի կատարման հաղորդումը։ Կանրադառնամ նաև կենտրոնական բանկի վարչական և կապիտալ ծախսերի կատարողականին։ Նախ անդրադառնամ 23 թվականի զարգացումներին և ներկայացնեմ այն մակրոտնտեսական միջավայրը, որի հիման վրա կառուցվել է կենտրոնական բանկի մակրոտնտեսական սցենարները և 24 թվականի դրամարկային քաղաքականության ծրագիրը։ Ուրեմն 23 թվականի սկզբին մշակված սցենարների ներքո գնահատվում էր, որ տարվա ընթացքում երկու տարի բարձր գնաճային ֆոնից հետո միջավայրը արագորեն նվազելու էր, հիմնականում պայմանավորված արտաքին շուկաներից փոխանցվող գնաճային ճնշումների թուլացմամբ, իրականացվող զսպող դրամարկային քաղաքականության և դրամի արժևորման փոխանցվող ազդեցությամբ։ Մենք գնահատում էինք, որ սպասվող մակրոտնտեսական զարգացումների և իրականացվող դրամարկային քաղաքականության ներքո 12 ամսյա գնաճը 23 թվականին արագ նվազելու էր, ապա միջնաժամկետում կայունանար նպատակային 4% ցուցանիշի շուրջ։ 23 թվականին ընթացող աշխարհակահական զարգացումների և պահպանվող անորոշությունների պայմաններում համաշխարհային տնտեսական ակտիվությունը և պահանջարկը շարունակել են դանդաղել։ Այս զարգացումների և այդ երկրներում իրականացվող զսպող դրամարկային քաղաքականության պարագայում միջազգային ապրանքահանքային շուկաներում դիտվել է հատկապես պարենամթերքի և էներգակիրների գների էական նվազում, ինչպես նաև համաշխարհային տնտեսությունում գնաճային միջավայրը որոշակիորեն մեղմվել է։ Այս պայմաններում արտաքին հատվածից ՀՀ տնտեսության վրա գնաճային ճնշումները 23 թվականի առաջին կիսամյակում էականորեն թուլացել են, իսկ երկրորդ կիսամյակում արդեն դիտվել են գնանկումային ազդեցություններ։ Տարվա ընթացքում Հայաստանի տնտեսությունում արձանագրվել է սպասվածից բարձր ակտիվություն, պայմանավորված գերազանցապես ծառայությունների և շինարարության ոլորտում արձանագրված բարձր աճով։ Զուգահեռաբար բարձր մակարդակում է պահպանվել նաև համախառն պահանջարկը, որն առաջին կիսամյակում արտահայտվել է հատկապես ծառայությունների ոլորտում դրսևորած արտաքին պահանջարկի էական ավելացմամբ։ Դրան շարունակել է նպաստել միջազգային այցելուների, այդ թվում զբոսաշրջիկների և ֆինանսական զգալի ներհոսքը։ Միաժամանակ նշված գործոնների ազդեցությամբ Հայաստանի Հանրապետության արժութային շուկայում արձանագրվել է դրամի որոշակի արժևորում։ Դրական զարգացումներ են արձանագրվել նաև ՏՏ և մշակող արդյունաբերության ճյուղերում, ինչն արտահայտվել է այդ ոլորտներում արտադրական ներուժի և արտահանման ավելացման միտումներով։ Տարվա երկրորդ կեսին դիտվել է արտաքին պահանջարկի թուլացում, կապված զբոսաշրջության աճի տեմպերի դանդաղման հետ։ Դրան զուգահեռ զգալիորեն աշխուժացել է ներքին պահանջարկը, պայմանավորված մասնավոր սպառման բարձր աճով, որին մեծամասամբ նպաստել է նախկինում կուտակված խնայողությունների ծախսումն ու եկամուտների շարունակական ավելացումը։ Գնաճային նման զարգացումների ներքո հաշվի առնելով մի կողմից ներմուծված պարենային ապրանքների մասով դիտվող գնանկումային երևույթները, իսկ մյուս կողմից դեռևս պահպանվող բարձր պահանջարկի և աշխատաշուկայից ածանցվող գնաճային ազդեցությունները, մինչև հունիս կենտրոնական բանկը քաղաքականության տոկոսադրույքը թողել է անփոփոխ, պահպանելով հարաբերականորեն խիստ դրամավարկային պայմանները։ Երկրորդ կիսամյակում արդեն հեռանկարում ունենալով թե արտաքին և թե ներքին ապրանքահանքային շուկաներում գնանկումային միտումների շարունակական և ներքին տնտեսությունում գնաճային և պահանջարկի գործոնների զգալի չեզոքացման գնահատականները, կենտրոնական բանկի խորհուրդը նվազեցրել է քաղաքականության տոկոսադրույքը ընդհանուր առմամբ 1.5%-ային կետով, տարեվերջին սահմանելով 9.25%։ Միաժամանակ հաշվի առնելով գնաճային սպասումների վերաբերյալ պահպանվող բարձր անորոշությունները և տնտեսությունում ներքին պահանջարկի գործոնների ընդլայնման ռիսկերը, հիմնականում նախապատվությունը տրվել է դրամավարկային պայմանների աստիճանական թուլացմանը, որն արտահայտում էր պահանջարկի կարգավորմանն ու գնաճային սպասումների կայունացմանն ուղված մեր քաղաքականության հետևողականությունը։ Արդյունքում 12 ամսյա գնաճը 2023 թվականի ընթացքում նվազել է 8.9%-ային կետով և տարեվերջին ձևավորվել է բացասական տիրույթում -0.6%։ Բնականոն գնաճը -0.4%։ Այժմ նախքան դրամարկային քաղաքականության ներկայացված ծրագրի և ընթացիկ զարգացումներին անդրադառնալը, կցանկանայի ընդգծել այն փաստը,
որ 24 թվականից մենք ներդրել ենք դրամավարկային քաղաքականության մշակման, իրականացման եւ հաղորդակցման նոր համակարգ, որը հիմնված է ռիսկերի խելամիտ կառավարման սկզբունքի վրա։ Ուստի, ինչպես նկատել եք, այս տարվա դրամավարկային քաղաքականության հաղորդումը թե կառուցվածքային եւ թե բովանդակային առումով այլ տեսք ունի։ Աճող անորոշությունները եւ ռիսկերը կենտրոնական բանկերի համար նոր իրականություն եւ մարտահրավերներ են ստեղծել, որոնք պահանջում են դրամավարկային քաղաքականության մշակման եւ հաղորդակցման գործող մոտեցումների վերաիմաստավորում։ Այս համակարգը ռիսկերի կառավարման վրա հիմնված դրամավարկային քաղաքականության կառուցվածքային եւ համակարգված մոտեցում է, որը մեզ հնարավորություն է տալիս արդյունավետ կերպով վերլուծել եւ հաղորդակցել քաղաքականության համար կարեւոր ռիսկերն ու անորոշությունները։ Այս համակարգի ներքո դրամավարկային քաղաքականության որոշումների կայացման գործընթացում մենք առաջնորդվում ենք Հայաստանի տնտեսության զարգացման մի քանի սցենարների կիրառմամբ եւ դիտարկմամբ։ Այդ սցենարները երկու կամ ավելի ենթադրում են քաղաքականության տոկոսադրույքի շուկայի ընթացիկ սպասումների համաձայն ավելի բարձր կամ ավելի ցածր ուղեգից, ձևավորելով դրամավարկային ռիսկերի կառավարման տեսանկյունից որոշումների կայացման անհրաժեշտ դրամաբանություն։ Վերջինս ենթադրում է, որ եթե տնտեսական զարգացումներում խորհրդի կողմից առավել հավանական կամ մտահոգիչ են համարվում այնպիսի սցենարները, որոնք հարաբերականորեն ավելի խիստ կամ ավելի մեղմ են քաղաքականություն, ապա դրանք նկարագրվում են սցենարների տեսքով, հաղորդակցվում են եւ մեր փաստաթղթերում արտացոլվում են։ Այս համատեքստում այժմ կանրադառնամ ընթացիկ տնտեսական զարգացումներին, առկա անորոշություններին ու ռիսկերին եւ դրամարկային քաղաքականության համապատասխան նպատակադրումներին։ Ընդհանուր առմամբ 24 թվականի առաջին եռամսյակում համաշխարհային եւ Հայաստանի Հանրապետության հիմնական գործընկեր երկրներում տնտեսական աճի դանդաղման ռիսկերը պահպանվել են։ Համաշխարհային գնաճը շարունակում է դանդաղել, սակայն գործընկեր երկրներում կոշտ գներով բնութագրվող ապրանքների ու ծառայությունների գները դեռևս մնում են հարաբերականորեն բարձր։ Միաժամանակ գործընկեր երկրներում գերտակացած աշխատաշուկայի պայմանները շարունակում են նպաստել բարձր պահանջարկի պահպանմանը։ Տարեսկզբից մերձավոր արևելքում ստեղծված աշխարհակահաղական լարվածությունը շարունակում է որոշակի ռիսկեր առաջացնել էներգակիրների համաշխարհային գների հետագա աճի եւ առաջարկի արժեշտությունների հնարավոր խաթարման տեսանկյունից։ Այս համատեքստում հավանական է, որ գործընկեր երկրների կենտրոնական բանկերը, մասնավորապես Ամերիկայի ԴՊՀ-ն, առաջիկայում ավելի երկար կպահպանեն դրամավարկային խիստ պայմանները։ Արդյունքում արտաքին հատվածից մեր տնտեսության վրա ակնկալվում են թույլ գնահատական ազդեցություններ։ 2024 թվականի առաջին եռամսյակում Հայաստանում պահպանվել է բարձր տնտեսական ակտիվություն, որին մեծապես նպաստել է առևտրի եւ արդյունաբերության ճյուղերի զգալի աճը։ Վերջինը շարունակում է կրել որոշ կարճաժամկետ գործոնների ազդեցությունը, պարունակելով էական անորոշություններ տնտեսական աճի կայունության եւ երկարաժամկետ հեռանկարի տեսանկյունից։ Ներքին ծառայությունների նկատմամբ արտաքին պահանջարկը թուլանում է, իսկ ներքին պահանջարկին շարունակում է նպաստել մասնավոր ներդրումների բարձր աճը։ Միևնույն ժամանակ հարկաբյուջետային քաղաքականության կողմից պահանջարկի լրացուցիչ խթանման ռիսկերը շարունակում են մնալ առարկայական։ Այս իրավիճակում 24 թվականի համար տարբեր կազմակերպությունների եւ ֆինանսական շուկայի մասնակիցների կողմից տնտեսական աճը գնահատվում է 5-ից 6.5% միջակայքում։ Բնականաբար ստեղծված իրավիճակը լի է մեծ անորոշություններով եւ ռիսկերով, որոնց խելամիտ կառավարմանն է ուղղված այս տարվա սկզբից ներդրված դրամավարկային քաղաքականության մշակման, իրականացման եւ հաղորդակցման նոր համակարգը։ Գնաճն ու դրամավարկային քաղաքականությունը։ Հակիրճ ներկայացնեմ այս տարվա սկզբին ձևավորված գնաճային միջավայր եւ դրան համապատասխան մեր վարած քաղաքականությունը։ 2024 թվականի անցած 5 ամիսների ընթացքում Հայաստանում ցածր գնաճային միջավայրը պահպանվել է։ 24 թվականի մայիսին 12 ամսյա գնաճը կազմել է 0.3%, ինչը զգալիորեն ցածր է մեր միջնաժամկետ նպատակային ցուցանիշից։ Դա հիմնականում պայմանավորվել է արտաքին հատվածից փոխանցվող գնահատումային ազդեցություններով, արտացոլելով ներմուծված պարենային ապրանքների էական գնահատմամբ։ 12 ամսյա բնականոն գնաճը դեռևս գտնվում է բացասական տիրույթում։ Նշեմ, որ տնտեսությունում ներքին պահանջարկի պայմանները առավել լավ արտացոլում է ոչ արտահանելի կոշտ գների ինդեքսը, որը չնայած 23 թվականին ընդհանուր գնաճի կտրուկ նվազմանը պահպանվել էր համեմատաբար բարձր մակարդակում։
Այնուամենայնիվ վերջին ամիսներին այն ևս սկսել է դանդաղել եւ 24 թվականի ապրիլին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համար կազմել է 3%։ Զուգահեռաբար նվազել է նաեւ արտաքին պահանջարկի հետ կապ ունեցող ծառայությունների գնաճը, արտահայտելով արտաքին պահանջարկի աճի դանդաղման միտումները։ Մինչդեռ արտագնաց զբոսաշրջության հետ կապված ծառայությունների, այդ թվում օդային տրանսպորտի եւ միջազգային հանգստի կազմակերպված ծառայությունների գնաճը շարունակում է պահպանվել բարձր մակարդակում։ Դրամարկային քաղաքականության ծրագրում ներկայացվող սցենարների համաձայն 24 թվականի կարճաժամկետ հորիզոնում գնաճը կպահպանվի նպատակային ցուցանիշից ցածր մակարդակում, տարեվերջին գնաճը կլինի 1.5-ից 1.7% միջակայքում։ Դրամավարկային քաղաքականության մշակման եւ իրականացման նոր համակարգի ներքո եւ մակրոտնտեսական ընթացիկ զարգացումներում առկա եւ ապագա զարգացումների հետ կապված մեծ անորոշությունների պայմաններում մենք քննարկում եւ դիտարկում ենք տարբեր սցենարներ։ Դրանց մի խումբը ներառում է գործընկեր երկրներում խիստ դրամավարկային պայմանների առավել երկար պահպանումը, Հայաստանի երկրի ռիսկի հավելավճարի աճը եւ երկարաժամկետ չեզոք տոկոսադրույքի հետ կապված անորոշությունները, ու պահանջում է քաղաքականության շուկայական սպասումների համեմատությամբ ավելի կոշտ արձագանք գների կայունության պահպանման նպատակով։ Մյուս խումբը ներառում է հնարավոր տնտեսական զարգացումների այնպիսի սցենարներ, այդ թվում աշխատուժի առաջարկի շարունակական ընդլայնումը եւ պահանջարկի ու տնտեսական աճի արագ թուլացումը, որոնք կհանգեցնեն գնաճի ցածր մակարդակի երկար պահպանմանը։ Սա ենթադրում է քաղաքականության տոկոսադրույքի շուկայի սպասումների համեմատությամբ ավելի արագ եւ մեծ ցափով նվազման ուղի։ Միջնաժամկետում հորիզոնում մենք գնաճը այնուամենայնիվ բերելու ենք խոստացված 4% մակարդակի։ Արդյունքում 2024 թվականի մեր վերջին որոշումների ընթացքում, հավասարակշռելով վերը նշված երկու ուղղությամբ ռիսկերը, կենտրոնական բանկի խորհուրդը ներկա փուլում շարունակել է դրամավարկային պայմանների աստիճանական թուլացումը։ Մենք կշարունակենք մշտադիտարկել տնտեսության զարգացման սցենարները եւ պատրաստ ենք ձեռնարկել համարժեք գործողություններ միջնաժամկետ հորիզոնում գնաճի 4% մակարդակի եւ գների կայունության նպատակի ապահովման համաձայն։ Այժմ ներկայացնեմ վարչական եւ կապիտալ ծախսերի մասին զեկույցը։ Համաձայն Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկի մասին օրենքի, ՀՀ վարչական ծախսերն ընդգրկում են ապարատի պահպանման, լրատվական տեղեկատվության եւ մասնագիտական գրականության ձեռքբերման, տնտեսական նյութերի եւ արագամաշ առարկաների դուրսգրման եւ ծառայողական նպատակներով օգտագործվող կապի միջոցների հետ կապված ծախսերը, ինչպես նաեւ չնախատեսված ծախսեր։ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկի 23 թվականի վարչական ծախսերի նախահաշիվը կազմել է 10 միլիարդ դրամ, որի դիմաց կատարողականը կազմել է 8.6 միլիարդ կամ 85%, վարչական ծախսերի կատարողականը 99%-ը կազմել են ապարատի պահպանման ծախսերը, որոնց գծով կատարողականը կազմել է 86%։ Հարկ է նշել, որ Կենտրոնական Բանկի մասին օրենքի 14-րդ հոդվածի համաձայն Կենտրոնական Բանկի աշխատակիցների միջին աշխատավարձը պետք է համապատասխանի ՀՀ բանկային համակարգի միջին աշխատավարձներին։ Այդ երկու մեծությունների ճեղքվածքը, սակայն, վերջին տարիներին էապես մեծացել է եւ ներկայումս տատանվում է 15-ից 29% շրջանակներում, իսկ 23 թվականին կազմել է 22%, ինչը հանգեցրել է առավելապես փորձառու աշխատակիցների որոշակի բարձր հոսունության։ Այսպես, օրինակ, 2018-ից 2020 թվականին ազատված աշխատակիցների միջին թվականակը կազմել է 54, իսկ 21-ից 23 թվականին արդեն 101 հոգի կամ անձնակազմի 14%-ը։ Սույն հանգամանքն իր ազդեցությունն է ունեցել նաև անձնակազմի գործողում, ուսուցում և վերապատրաստում հոդվածի ծախսի վրա, գրանցելով 76% կատարողական և նախորդ տարվա համար աճելով 73 միլիոն դրամով։ Ապարատի պահպանման ծախսերի մեծ մասը կազմող մնացած հոդվածների գծով 23 թվականի կատարողականում գրանցվել է հիմնականում նվազման միտում նախորդ ժամանակաշրջանի հետ համեմատած։ Ինչ վերաբերում է կապիտալ ծախսերին, ապա կապիտալ ծախսերի կատարողականը կազմել է 1 միլիարդ դրամ։ Նշեմ, որ 23 թվականի բյուջեում Կենտրոնական Բանկի ռազմահարական նոր նախագծեր չեր նախատեսվել, սակայն իրենց իրականացման կարևորագույն փուլում են գտնվել մի քանի մեկնարկած նախագծեր։ 23 թվականին նախատեսված կապիտալ ներդրումների հիմնական մասը ուղղված է եղել Կենտրոնական Բանկի ենթակառուցվածքների ընթացիկ պահպանմանը ու բարոյապես ու ֆիզիկապես մաշվածների փոխարինմանը։
ուզում եմ հիշեցնել, որ կենտրոնական բանկի հիմնական շենքերից մեկը մոտարապես 100 տարեկան է, այսինքն իրան պահպանելը չափազանց բարդ է։ 2023 թվականին իրականացվել են կենտրոնական բանկի էներգաարդյունավետության և էներգախնայողության բարձրացմանը միտված արևային պանելների տեղադրման նախագծի աշխատանքները, որոնց գծով կատարողականը կազմել է 72 միլիոն դրամ։ Հարկ է նշել, որ արևային պանելների տեղադրման նախագիծը շարունակվելու է նաև այս տարի 24-ին։ Միաժամանակ կենտրոնական բանկը ծախսարարդյունավետության բարձրացման միտված իր քաղաքականությունից ելնելով 23 թվականին ձեռք է բերել թվով 6 էլեկտրական ավտոմեքենա, բենզինային շարժիչով շահագործվող 5 ավտոպարկի փոխարինման նպատակով։ Նշենք, որ 2023 թվականի տարեվերջի դրությամբ կենտրոնական բանկում արդեն առկա է 13 էլեկտրական ավտոմեքենա։ 23 թվականին իրականացվել են նաև կենտրոնական բանկի վարչական շենքի էլեկտրասնուցման և օդափոխության համակարգի կապիտալ վերանորոգման աշխատանքներ։ Կապիտալ ներդրումների ծրագրի կատարողականի մնացած մասը կազմել են այլ հիմնական միջոցներ, ոչ նյութական ակտիվների ձեռքբերում, մասնավորապես համակարգչային տեխնիկա և հարակից սարքավորումներ, ցանցային սարքավորումներ, ծրագրեր, անվտանգության ապահովման գծով հիմնական միջոցներ, գրասենյակային գույք և այլ ակտիվներ։ Իլրուման կատարողականի վերաբերյալ զեկույցի կուզեի նաև հետևյալ շեշտադրումն անել ԿԲ-ին պատվիրակված այլ գործառույթների հետ կապված։ Կենտրոնական բանկը առաջնորդվելով իր ռազմավարությամբ, ինչպես նաև երկրի մակարդակով թվային հասարակության և տնտեսության օրակարգի շուրջ, կառավարության և ազգային ժողովի հետ համագործակցությամբ շարունակում է Հայաստանի տեղեկատվական համակարգերի գործակալության հիմնադրամի գործունեության ֆինանսավորումը, որի ներքո այժմ իրականացվում են Հայաստանում մրցունակ թվային հասարակության և տնտեսության ձևավորման ճանապարհային քարտեզով նախանշված աշխատանքները։ Միաժամանակ տեղեկացնեմ, որ այս պահին ընթացքում է գտնվում գործակալության գործունեությունը կանոնակարգող օրենսդրական փաթեթը, որը պիտի գա ազգային ժողով, որտեղ նախատեսվում է, որ կենտրոնական բանկի վրա կամրագրվի ֆինանսավորման իրականացման մանդատը արդեն օրենսդրոնեն։ Շնորհակալություն։